Ինքը տալմա թոքերի բորբոքում, ուրեմն իր բանը հետալուց ինչ ուտում ա չի ուտում, սա հետ ա տալի, աշկերը ճպրոտում ա արուն տեսակա, ես գնացի ընդե կինս ասես չխոսած, մի երեխուն 7 տարեկան է չգիտեմ ինչ, ջերմաչափատերին տակության վիճակով ուղարկեց տուն, Բաբլոյան հիվանդանոց, ինձ ասմա տար մուրացան, իմ երեխային դեղորյակ են նշանակել, հեսա դեղորյակը, վատ վիճակով ուղարկել են տուն, ես հիմա գումար չունեմ, որ իմ երեխային ես դեղորյակով ապահովեմ, ես խնդրում եմ այդ հարցի լուծում կտա կառավարությունը, դե ոչ, ես խնդրում եմ թո լուբո իբրտե իրանք ասում են տեղ չունենք պալատներում, բայց ես էտալեմ ուրիշ տեղ էլ բողոքեմ, քշերը խեղտում ա, չի կարում քնի, ոչ ուտում ա, ոչ բան անում, հետ ա տալի, ինչ ուտում հետ ա տալի։ Իսկ միայն նշանակումներ են արել ճանապարհետում։ Հա, այո, իր բժիշկը լսել ա, անգաժները լրիվ թարախա լցվեց, չի լսում, առաջ կարում էր, ուրախանում էր, հիմա տխուր սենց նստած ա, 9 ամսե կա երեխան, ես գումար չունեմ, որ ես իմ երեխայի ես բան անեմ, ապահովեմ, իրեն բժիշկ եկավ, ասեց թող 5 ալեյցի անեն, բան դնեն, որ տանես պալա, թող սիստեմա միացնեն, որ ոտ շնչի, այդ ինգալյացյան գա թապի իր ամեն ինչը, բայց իրանք ոչ մի բանը, ոչ մի բուժ օգնություն չեն ցույց տվել։ Տեղամասային բժիշկ եկել է իր քանաքեր գեսի, որ անվճար հասնում է երեխային, դեղորյակը տվել են, ոչ էլ օգուտ է տվել։ Մոտարապես մի 5000-ի սահմաններ։ 5000 դրամի սահմաններ։ Ես չեմ կարում գնեմ, որ հենց հիմա վատ վիճակով խեղտվում է երեխան։ Եթե երեխուն մի բան ելավ, ես Բաբլոյանը կվառեմ։ Հազմա հետ ա տալի, հազմա հետ ա տալի։ Ոչ մի ջերմություն, ջերմությունը կարող է տատոնը բարձանը մեկ էլ իշնի։ Մոմիկ ենք դնում, այդ որ տվելա, այդ իրա ինչ ա, մոմիկա նորածինի, դնում ա կինս, իջացնում ա նորից։ Ես գազի տեղն եմ աշխատում, նոր այս ռուս գազարտի բան, արաբկիրի սպասարկման կետում եմ աշխատում, հլը չեն էլ ունդուն է, պասպորտս են սպասում, կունդուն են, դեռ չունի, այդ էլ չգիտեմ, նորը անցել եմ, այդ վինցիլներն ա բանն ա, որ նայում ենք չընգնեն, բան չանեն, այդ ա։ Մերս էլ վատ վիճակով միկրոիֆակ շաքար 2 հատ անչափաս եմ ունեմ։ Միա 4 տարեկան մակապա։ Աղջիկա տղայա։ Տղա, երկուսն էլ տղա են։ Էն էլ է աղբորի ծնգե, բայց էնի բարձ չի նրա վիճակը։ Էն էլ աղբորի ծնգե։